Եթե մեքենան չունի ISOFIX համակարգով սարքի տեղադրման հնարավորություն, ապա պետք է օգտագործվի այլ տեսակի car seat, ելնելով կրկին երեխայի հասակի և քաշի առանձնահատկություններից։ Այսպես, սահմանվեց, որ մինչև 7 տարեկան երեխաների փոխադրումը թեթև մարդատար ավտոմոբիլում և բեռնատար ավտոմոբիլի խցիկում, որոնց կառուցվածքով նախատեսված են անվտանգության գոտիներ կամ անվտանգության գոտիներ և ISOFIX մանկական պահող համակարգ, պետք է իրականացվի երեխայի քաշին և հասակին համապատասխանող մանկական պահող համակարգերի սարքերի օգտագործման միջոցով։ Այսինքն ներկայումս ոչ թե սահմանված է միայն car seat-ի առկայությունը ավտոմեքենայում, այլև այն պետք է համապատասխանի երեխայի քաշին և հասակին։ Ըստ այդմ տարբերվում են երեխաների համար հատուկ կահավորված նստատեղերը։ Հասկանալի է, որ փոքրահասակների համար դրանք ունեն լրիվ այլ կառուցվածք, քան ավելի մեծ երեխաների համար։